Երեխեք, խելոք նստեք։ Նստի կանգնած մի մնա, ազիզ, նստի, միտեղ նստի։ Չէ, լենք նստեի։ Պապա, դա հետը բաց է։ Պապա, հետը բաց է։ Գտնեմ։ Նա ձեռը դե։ Մտի գլխի տաց։ Հատի գոլար, մի քոյ գլխից։ Այս գլխի տաց։ Արա ինչ։ Ապա ինչ կա։ Հարգելի հետևորդներ, ես հիմա գտնվում եմ Ստեփանավանի քաղաքային այգու Սատանի անիվ կոչվող կարոսելի մեջ։ Այսօր հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության միջազգային օրն է։ Ստեփանավան քաղաքում կազմակերպվել է հանրային մեծ միջոցառում։ Ինչպես արդեն տեսաք, այսօր առաջին անգամ միացրեցին Ստեփանավան քաղաքից հայտ աղբյուրները, շատրվանները։ Երեխեք մի ջրիկացեք։ Երեխաները ջրիկացել են, ցուցադրում, տեսեք։ Որոշեցի ես էլ իմ այսօր իմ մանկությունս վերհիշեմ, նստեմ այս Սատանի անիվ կոչվող կարուսելը։ Այս նույն կարուսելից ավելի մեծ տեսակը կա նաև Երևանի Մանումենտում։ Ահա բարձրությունից նկարահանեմ, տեսեք։ Տեսարանը։ Նաև տեղեկացնեմ, որ հունիսի 1-ի կապակցությամբ այսօր Ստեփանավան քաղաքում բոլոր կարուսելները անվճար են, թե մեծահասակների և թե երեխաների համար։ Այդ իսկ պատճառով հիմա Ստեփանավանի քաղաքային այգին բավականին բազմամարդ է, կան շատ երեխաներ, ովքեր ցանկանում են օգտվել անվճար կարուսել նստելու հնարավորությունից։ Երեխեք, էլի ջրիկացաք, խելոք մնացեք լավ։ Ահա տեսեք ինչ բարձրության վրա եմ ես հիմա գտնվում։ Ողջ քաղաքը երևում է։ Ապա մի կռոգեն ենք պատտում։ Չէ։ Հա։ Հա։ Տզից։ Դժովեզ։ Ուտից։ Ой։ Մեկի брат։ Ինչի վրա ենք։ Մեկ է խնդում այ է։ Դիգազի չափս։ Ադելայնքում լինում։ Դե եկո դե չեք։ Շատ դանդաղ է պտտվում։ Չգիտես ինչու։ Շորս։ Դիգոլայնկոմ էլի որ։ Անի ես Հեծանիվս այնտեղ հեռվում եմ կանգնացրել։ Ահա տեսեք, մոտիկացնեմ, այն կանաչ հեծանիվը իմն է։ Մոտիկացնեմ, որ տեսնեք։ Բարեբախտաբար ոչ ոք ձեռք չտվեց իմ հեծանիվին։ Ահա մոտեցնեմ կադրը, տեսեք։ Այս այնի եմ նստելու։ Այ չէ, ապեր։ Սա հետո։ Այ հորս ապը չենք կարող։ Անդի։ Այ հորս ապե մենք որ բրցանք չենք կարող։ Ապե հաջորդ անգամ մենք երկուսով երեքով ենք նստելու։ Կփորձենք։ Մարդը երկու կռուգ է, հա, երեխեք։ Երևի։ Չէ։ Մի կռուգ հա նացա։ Չէ։ Ապեր գին ինչքան ա ալնելու։ 800 գրամ։ Մի հոգին։ Վաղվանից արդեն վճարել է։ Վաղվանից։ Բոլոր 800 ա, թե մենակ սա է 800։ Մենակ սա է 800։ Բա մնացած են, գնացքը, ավտոդրոմը։ 600 ա, բայց մեկը 500 ա, այն ներքևիները 300։ Ամենաթանկը սա է, հա։ Հա, էլի։ Եկեք, 4 հոգի նստեք։ Նստեք։ Աննա։ Դուք կարող եք 5 հոգի նստել, հա։ Ուղղակի մի Եկել եք նստել։ Մի բան ասեմ։ Ձեր YouTube-ան Ալիկ։ Էդի Գեղինյան։ Երեխաները հարցնում էին իմ YouTube-յան ալիքի վերնագիրը, ասեցի։